Ալեքսանյան նարե հոնարչի մասին։ Այո։ Մարզդատարությունը ներկա չի, դու կարող եք բացվում խոսքավորեցնել։ Խնդիր չկա, պատվաժան դատարան։ Պատվաժան դատարան, տեսեք, ռուսական մի հայտնի արտահայտություն կա, ասում ամեն ինչ կլիներ շատ ծիծաղելի, եթե չլիներ այդքան տխուր։ Բավականին երկար ժամանակ մեզ պահանջվեց, որպեսզի փորձենք հասկանալ, թեև ամբողջությամբ այդպես էլ չհասկացանք, թե Աղոն Աշակյան ըստեղության ինչ կապ ունի այս վարույթի հետ, իրեն առաջադրված մեղադրանքը առհասարակ իրականության հետ ինչ կապ ունի, թեև այդպես էլ չհասկացանք, այնուամենայնիվ կարծես թե ի տարբերություն մյուս մեղադրյալների ստեղծվեց իրավիճակ դատաքննության ընթացքում, երբ առնվազն մեղադրողները փորձեցին նույնականացնել, թե որ ապացույցներն են վերաբերելի Աղվան Աշակյան։ Պատվաժան դատարան պարտադիր չի լինել իրավաբան, պարտադիր չի այս վարույթից մանրամասն գլուխ հանել, որ հասկանալ, որ երբ անձին մեղսագրվում է երկու առանձնապես ծանր հանցանք, դա փորձել հիմնավորել երկու ապացույցով, առնվազն առաջին հայացքից եւ մեղմ ասած հնարավոր չէ։ Պատվաժան դատարան երբ քննության հետ գործ ունենք, որը պետք է առաջնորդվի ապացույցների ծավալի բավարարությամբ, բավարար համակցությամբ, ինչ որ թեև հստակ թվերի մասին չենք խոսում, այնուամենայնիվ առնվազն ակնկալիք կա, որ կլինի որոշակի ապացույցողական ինչ-որ ծավալ, ապացույցների խումբ։ Ու երբ հնչում է երկու ապացույցի անուն, պատվաժան դատարան կարծում եմ, որ իմ զարմանքը այնուամենայնիվ միայն իմը չէր, կարծում եմ նաև պետք է լիներ ձերը եւ կառույցի բոլոր մասնակիցներինը եւ դահլիճում նստած անձանցը։ Իսկ եթե անդրադառնում ենք այդ ապացույցների բովանդակային քննությանը, ամեն ինչ անգամ ավելի է պարզ դառնում, դեռևս չենք քննել, կքննենք, բայց պատվաժան դատարան, այսինքն մենք ունենք երկու առանձնապես ծանր հանցանք եւ դրանք կարծես թե հիմնավորող, ընդ որում չհիմնավորող, բայց այնուամենայնիվ ինչ որ երկու անձի խոսակցություն, պարզ չի թե այդ երկու անձինք ովքեր են, պարզ չի ում մասին են խոսում, պարզ չի ըստ ինչի է օրինակ Աղվան անունը միշտ վերագրվում Աղվան Աշակյանին, արդյոք Հայաստանի Հանրապետությունում եւ աշխարհում Աղվան անունով այլ անձինք կան թե չկան, էլ չանդրադառնամ այն հանգամանքին, որ անգամ եթե ընդունեինք, որ Աղվան Աշակյանն է, որևէ բան չեն հիմնավորում այդ ապացույցներից եւ որևէ մեկը։ Պատվաժան դատարան կարծում եմ ավելին ասելու կարիք չկա, ուղղակի փաստը մնում է փաստ, որ այս պահին չունենալով ապացույցներ, մենք այս վարույթի գերին ենք ուղղակի, ստիպված ենք սպասել տարիներ շարունակ Աղվան Աշակյանի ազատությունը եւ իրավունքները պիտի սահմանափակված լինեն, որպեսզի բոլորով քննենք ու դուք էլ համոզվեք, որ բովանդակային առումով այստեղ չկար մեղադրանք եւ Աղվան Աշակյանը ակնհայտորեն, թեև ես վստահ եմ, որ որևէ անձի մոտ կասկած չկա, որ Աղվան Աշակյանը հետապնդվում է բացառապես իր քաղաքական հայացքների համար եւ միայն այդ երկու ապացույցի մասին նշելը ինքնին արդեն բավարար պիտի լիներ բոլորի համար, անկասկածորեն պնդելու, որ սա դատավարության ինչ-որ իմիտացիա է, այլ ոչ իրական դատավարություն, այլ ոչ իրական մեղադրանք, բովանդակային առումով առհասարակ անդրադարձի կարիք անգամ չկա։ Պատվաժան դատարան հարգելի ներկաներ, իհարկե դժվար է այս համակցության մեջ նոր բան գտնել ասելու, չնայած եւ նաեւ միշտ